Սիրելի ցուլիկներ, ձեզ համար Մարսը մուտք գործելով ձկնիկներ հայտնվում է 11-րդ աստղատանը, որը նշանակում է, որ ակտիվանալու են ձեր ընկերները, հատկապես հին ընկերները, որովհետև հիշեցնեմ, որ արդեն փետրվարի 26-ից Մերկուրին կապի վերաարտաքսան մորակը հետ ընթաց է շարժվում, եւ ահա հնարավոր են հանդիպումներ հին ընկերների հետ, համադասարանցիների հետ, հին սիրո հետ, ինչ որ հանդիպում։ Բարենպաստ են նաեւ, եթե չափահաս բալիկներ ունեք, իրենց համար ավելի ակտիվ կլինեն, ավելի նախաձեռնող կլինեն, անձնական կյանքում հնարավոր են փոփոխություններ իրենց մոտ։ Եվ ցլերի համար խորհուրդը նա է, որ Մարսը ինչ է, Մարսը որտեղ հայտնվում է, այդ էներգիան նա լցնում է այդ աստղատունը էներգիայով, այսինքն 11-րդ աստղատունը դա երազանքների իրականացման տուն է, սիրելի ցուլիկներ։ Եվ եթե դուք լինեք հետևողական, եթե պասիվ չլինեք եւ եթե ինչ որ գործողությունների գնաք, ապա անպայման ձեր նվիրական երազանքները կիրագործվեն։